Բարև բոլորին, ձեզ հետ է Big Craft-ը, այսօր ես կխաղամ Territoria IO խաղը ու եկեք այս քարտեզը էս ենք ընտրում, բոտի դժվարությունը դրել եմ շատ դժվար, գույն մեզ պետք չի, խաղացողների թիվը եկեք տնանք մի ամենաշատը 512-ն ա, լավ, թող լինի լավ, այսքանը հերիք ա, ասեղ մենք խաղալ, ուստեղ պետք ա նշենք ու խաղը գնաց, ու հեսա առայժմ մենք ենք ամենամեծը, եկեք սպասենք քիչ զորք հավաքվի։ Հեսա էլի ենք տարածքը մեծացնում ու սես բոլոր հարևաններին սպանում ենք, ոչ մեկի չենք զիջելու։ Ու հեսա ահագին տարածք ունենք, սաղին ջախջախում ենք։ Եկեք գնանք տնանք այս երկրորդ տեղը որտեղ ա գտնվում, էս ա երկրորդ տեղը, իսկ երրորդ տեղը, էս ա երրորդ տեղը, իմ մոտ ա երրորդ տեղը, որ եթե էս տեմպերով շարունակի, կարա երկրորդ էլ գա, էս ա փոխվեց, հիմա էլ էս ա։ Մեր գործերը լավ ա ընթանում, դրել եմ շատ դժվար, բայց այդքան էլ դժվար չի։ Հեսա հերթով սրանց սպանում ենք։ Սրանց էլ ենք սպանում։ Ու տեսեք իմ տարածքը ինչքան մեծ ա։ 2 միլիոն էլ զորք ունեմ։ Չնայած ինչու եմ անընդհատ 50% զորքս ուղարկում։ Եկեք մտնենք ստեղ, մեզ սենց դնենք, յանի մենք հաղթելու ենք ու առաջին տեղն ենք ընկնելու։ Ու լավ, արդեն բոլորին ջախջախում ենք էլ ներում բեկում, ոչ մեկին չենք տալիս, ոչ մեկին շանս չենք տալիս, սաղին սենց սպանում ենք։ Մի քիչ հավաքում ենք զորք ու բոլորին այս սենց փշրում ենք։ Սա էս էլ կուզենա տարածքներից ինչ-որ բան վերցնի, բայց չի հասցնի։ Սրան էլ ենք սպանում։ Երկրորդ տեղին չենք սպանի, բայց էս էր ոնց որ երկրորդ տեղը, չէ, լավ, էս ա երկրորդ տեղը։ Ու էսքանը, եկեք սրան էլ մի հատ բան անենք, սպանենք ու սենց մի քիչ մնանք, թող զորք հավաքվի։ Մինչև այդ կխնդրեի բաժանորդագրվեք ալիքին։ Էս էլ ենք կղզիները բանը սաղ գրավում ենք։ Սենց իրավիճակ ա, եկեք մի քիչ մեծացնենք, տենանք էս երկրորդ տեղը, էս ինչ իրավիճակի մեջ է, էս կանաչին ա անընդհատ ճնշում, էս ա կանաչին կսպանի ու կանաչին սպանեց։ Հիմա էս բաց մանուշակագույնին ա ուզում սպանի, կապույտը սաղին սպանում ա, սա վարդագույնին էլ ա սպանելու։ Չէ, գնաց կանաչին սպանի։ Կանաչին ա կամաց ճնշում, զորքերը քչացել են։ Էլ չի կարող այդքան մեծ ճնշում գործադրի։ Սա կանաչն էլ փախնում է, էս մեկին ա սպանում, որ կարենա ապրի։ Սենց իրավիճակ ա ստեղ։ Ստեղ էս երեք, էս չորսն են իրար հետ կռվում, թե էս երեքը, երևի սրա մասն ա։ Ու ստեղ էս էլ ա ուժեղ, բայց չնայած ես իրան մի վայրկյանում կարամ ուղղակի հաղթեմ։ Ես կարամ իմ 100% զորք ուղարկեմ սրա վրա, 50%-ն էլ ուղարկեմ, հաստատ մեռել ա։ Ու մինչև էդ էն երկուսին էլ սպանեց, էս կապույտը։ Ու էս այս մանուշակագույնը փախնում ա լոտկով, նայեք, կավ էս պուճուր կղզին գրավեց։ Էս, էսում իմ վրա են հարձակվում, էս որ կողմից են հարձակվում լոտկով։ Մենակ չասեք, էս իմ վրա է գալի։ Այս հա տեսակ, ստեղ սա շուստիրություն արավ, եկավ ստեղ, որ չմեռնի։ Շուստիր է, բայց ինքը շանս չունի։ Նայեք, համարյա իմ չափի ա։ Եկեք էս սրանց թորապես չթողեն մեր տարածքներին նույնիսկ մոտենան, էս սրան չզնայում եկել ա իմ երկրի վրա տարածքներ ա տիրել, որ տեղ մնա։ Բայց էս կապույտը ոնց որ կամաց-կամաց իմ տարածքներն էլ ա գրավում։ Դրա համար սենց ենք անում։ Էս այդքան էլ շատ չի ճնշում, սա էլ սենց ենք անում, թող իմանա, որ մեզ ճնշել չի կարելի, բայց կարող ա սպանեմ։ Ու ժողովուրդ, ընդամենը իմ 9.9% զորքը ջախջախեց երկրորդ տեղին։ Պատկերացնում եք, ես ինչքան զորք ունեմ հիմա։ Ու լավ, հիմա էլ էս ա երկրորդ տեղը։ Էս ոնց որ շատ հեշտ էր, դրա համար եկեք էս սրանց վրա ընդհանրապես լոտկա ենք ուղարկում, սրա վրա էլ էս այն, սա տենամ ինչքան մարդ կա։ 3 միլիոնից ավել զորք եմ ուղարկում սրա վրա։ Լես շուստրին էս ինչ արեց։ Սենց արեց, իրա վրա սաղ վերցրեց։ Էսա երկրորդ տեղը ճնշում է էս վարդագույնի, մեզ վարդագույնին էլ ենք մենք սպանում ու այստե երկրորդ տեղին էլ ենք սենց սպանում, սրա վրա էլ ենք լոտկա ուղարկում, թող մեռնի։ Ու էս One Day Kingdom-ն էլ իրա համար հանգիստ մնում ա, ու նաև զորքեր էլ ա ուղարկում վրես։ Սրան էլ ենք ջախջախում։ Էս երկրորդ տեղին էլ ենք ջախջախում։ Սաղ ինչ կա, սաղին բռնում սպանում ենք։ Սա զորքերս գնում են, էսա սրա վրա էլ ենք լոտկա ուղարկում։ Համարյա 60 միլիոն զորք ունեմ։ Էսա սրան ամբողջությամբ սպանում ենք։ Սրա վրա զորքեր ենք ուղարկում։ Ուր եկեք։ Ստեղ ինչու չեմ կարող զորք ուղարկեմ։ Նավ եմ ուզում սրա վրա ուղարկեմ։ Վերացնի սաղին։ Եկեք գնանք տնենք ուրիշ Որտեղ եք, էլ մարդիկ կան, հեսա, ստեղ էլ կար, սրան էլ ենք վերացնում։ Հա, էս ա, ստե, սրան էլ ենք սպանում, սրան էլ, սրան էլ, սրան էլ, սրան էլ, սրան էլ ենք սպանում, սրան էլ, սրան էլ, այս պուճուին գնաց ու սպանեցինք, սրան էլ սպանեցինք, սրան էլ ենք սպանում, ու մնաց սա, ու վերջին հարվածը սա, սրա վրա զորք ենք ուղարկում, թող սրան սպանի ու վերջ։ Պաշտոնապես ես գրավեցի ամբողջ աշխարհ, ուղղակի դուք նայեք։ Սաղ աշխարհում ես եմ։ 76 միլիոն զորք ունեմ։ Ու ստեղ նաև կան սենց փոքր կղզիներ, որոնք ես չեմ նվաճել։ Ու եկեք համաձայնենք ու մենք հաղթենք խաղը։ Ու եկեք մի հատ գնանք, ստեղ դնենք բոտի դժվարությունը, շատ դժվար էր դրված, եկեք դնենք անհնարին։ Եկեք անհնարինով հիմա խաղանք, բայց ես չեմ մտածում, որ կարամ հաղթեմ։ Հեսա սրան շուտ-շուտ ուտում ենք։ Հեսա մեծանում ենք։ Սենց, հենց։ Սրան էլ ենք ուտում։ Սրանց էլ պետք է չթողեն մեզ շատ ճնշեն։ Սենց մոտիկ բոլորին սպանում ենք։ Մյուս այս մեկն էլ ուզում է ինձ սպանի, բայց իրա մոտ չի ստացվի, հեսա սրանց էլ ենք հեռանում, էս ով ա վերես ա գալիս անընդհատ, էս մեկն էլ ա գալիս, ու սաղ վրես են գալիս ու վերջ։ Տեսակ ինչ բարդ ա, շատ է անհնարինով խաղալ։ Ես չեմ կարող անհնարինով խաղամ, որովհետև կպարտվեմ, բայց շատ դժվարով կարողանում եմ հաղթել։ Ու երևի այսօր ավարտենք այսքանը։ Կխնդրեի բաժանորդագրվեք ալիքին, լայքեք վիդեոն, նաև կոմենտներում գրեք էլի գցեմ Տերիտորիա IO նման կամ հենց Տերիտորիա IO։ Այսօրվա համար այսքանը, ձեզ հետ էր Big Craft-ը, կխնդրեի բաժանորդագրվեք ալիքին, լայքեք վիդեոն, բոլորին հաջողություն։